Je pense que depuis la guerre des quatre jours, Անցյալ տարվա ապրիլյան քարորիա պատերազմից հետո այն ծանր օրերին ես էլ եմ մասնակցել Ֆրանսիայում կազմակերպված բողոքի ակցիաներին, իմ զորակցությունը հայտնելու արցախահայությանը։ Ապրիլյան դեպքերը շատ բան փոխեցին իմ մեջ, արդեն անհնար էր սպասելու, որոշել եմ անպայման գալ Արցախ, տեսնելու, ճանաչել հայրենիքի այս հատվածը։ Տպավորված եմ ընդունելությունից, մարդկանց հետ շփումից, զգում եմ, որ այս այցելությունը տակնու վրա է արել ներսս, հույս ունեմ, որ երկրորդ ֆիլմս Արցախի մասին է լինելու։